Անցնող շաբաթվանորություններով եթերում լորու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Հայրենիքի պաշտպանությունն ամենքիս գործն է, եւ այդ գործում մարուքներ չկան։ Ամեն մի փոքր նախաձեռնություն, անգամ լավ ու տեղին ասված մի խոսք իրենց նպաստն են բերում սրբազան այդ գործին։ Ընտանիք բանակ կապի ամրապնդումը բանակի զորացման ու բարոյական բարձր կերպարի պահպանման կարևոր գրավականն է։ Հայաստանի պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ եւ Լոռու մարզպետանի աջակցությամբ հերթական միջոցառումներ կազմակերպվել Վանաթորի Շառլ Ասնավուրի անվան մշակույթի պալատում։ Միջոցառման մասնակիցների թվում էին եւ ծնողներ, եւ զինվորներ։ Երրորդ բանակային կորպուսում ծառայող Լոռու մարզի ծորակոչված 28 զինծառայողի, ովքեր ծառայության ընթացքում աչքի են ընկել կարգապահությամբ եւ զինվորական բարձր պատրաստվածությամբ, սպասվում էր անակնկալ։ Մինչ այդ մարզի ղեկավարը ողջունեց զինվորներին։ Լոռու մարզպետը միջոցառումը նախաձեռնելու համար լոռեցի բոլոր ծնողների անունից Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը երրորդ բանակային կորպուսի հրամանատարության իր երախտագիտությունը հայտնեց։ Վերջինս խոսեց ոչ միայն որպես մարզի ղեկավար, այլև իբրև զինվորի հայր, ում կրտսեր որդի նավակ եղբորից հետո այժմ ծառայում է հայ բանակում։ Մարզի ղեկավարը նախաձեռնությունը կարևորեց ծնող հրամանատար կապի ամրապնդման բանակ ընտանիք փոխհամագործակցության նպատակով, որն էլ նպաստում է հայրենիքի զորացմանը։ Սիրելի զինվորներ, հիշեք, որ ձեր ծնողների հպարտությունը չափում է ձեր աննկուն ծառայության, ձեր խիզախության չափով։ Կուզեի, որ դուք ձեր ծառայության ամենադժվարին պահերին անգամ խորապես գիտակցեք, որ պաշտպանելով հայրենիքի սահմանները, դուք պաշտպանում եք ձեր ծնողներին, չէ՞ որ երկիրը մենք անվանել ենք հենց նրանց, մեր հոր ու մոր անունով, կոչելով մայր հայրենիք։ Հայոց երկրի հյուսիսարևելյան սահմանները ամուր են ու պաշտպանված հենց հայ քաջարի զինվորների շնորհիվ։ Երրորդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Օնիկ Գասպարյանը շնորհակալություն հայտնեց զինծառայողների ծնողներին նման որդիներ դասերակելու համար։ Հակառակորդի դիվերսիոն հերոսական խմբերի և դիպուկահարների գործողություններին մշտապես տրվում է համարժեք պատասխան, որի արդյունքում թշնամին կրում է զգալի կորուստներ։ Ասացիս վառապացույցը հուլիս-օգոստոսյան ամիսների իրադարձություններն էին, երբ հակառակորդը, գործելով իր ատեշության զգացումը, գերագնահատելով իր հնարավորությունները, սադրանքներ իրականացրեց նաև մեր սահմանների վրա, սակայն ստանալով կտրուկ և դաժան պատասխան, հարված հետ շպրտվեց մեր սահմաններից։ Դա նաև այստեղ նստած ձեր որդիների ծառայության շնորհիվ էր։ Շնորհակալագրեր ծնողներին, կարճաժամկետ արձակուրդ զինվորներին, անակնկալը ուրախացրեց միևնույն ժամանակ հուզեց բոլորին։ Բացի հուզմունքը, ոգևորվածություն, որ այսպեսի տղա եմ դաստիարակել։ Հուզվածներն ուրախներն են։ Իհարկե անակնկալ էր եւ հաճելի եւ հուզումնալի։ Միջոցառման ավարտին ներկայացվեց նաև երրորդ բանակային կորպուսի մասին պատմող վավերագրական տեսաֆիլմ։ Ակտիվ համագործակցության համար էլ կորպուսի կողմից շնորհակալագրեր հանձնվեցին մի շարք անձանց, այդ թվում նաև Լոռու մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանին։ Հետո նաև գլխավոր մաղթանքը հնչեց՝ բարի ծառայություն։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մասպետանի ժամ։ Ֆրանսիայի Ռիոն Ալպ շրջանի և Հայաստանի համայնքների ասոցիացիայի համագործակցությունը 6 տարվա պատմություն ունի։ Իրականացվող ծրագրերը նպատակ ունեն նպաստել համայնքների զարգացմանը, ստեղծելով աշխատատեղեր, խթանել գյուղմթերքների արտադրությունը, նպաստել սոցիալական աջակցության նախաձեռնություններին։ Իրականացվող ծրագրերի կարևոր տարրերից մեկն էլ զբոսաշրջության բնապահպանական մշակութային արժեքների խթանումն է։ Ռիոն Ալպի ռեգիոնալ խորհրդի անդամներին Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատան մշակույթի և գիտության և Ֆրանսիայի ֆինանսների նախարարության ներկայացուցիչներին անցնող շաբաթ ընդունեց մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Վերջին հանդիպումից 1 տարի անցել կողմերն արդեն նկատում են առաջընթաց։ Նա խոսվեց կատարված աշխատանքներից։ Ռոնալդը 2011 թվականից ֆինանսավորել է Օձունում թեյաբույսերի կոոպերատիվի ստեղծումը, չորանոցի կառուցումը եւ փաթեթավորման սարքավորումների ձեռքբերումը։ Հավականաչափ ծավալ ապահովելու դեպքում նախատեսվում է թեյաբույսերի արտահանում Ֆրանսիա եւ Բելարուս։ Թռչնասերների ու թռչնապահների միության համատեղ ծրագիրն էլ իրագործվեց Դսեղում, իսկ ահա Ստեփանավանում եւս 2 ծրագիր է իրագործվում։ Ռոնալդյան կոմիտե Ստեփանավանի եւ շրջական համայնքների տուրիստական պոտենցիալի ուսումնասիրության արդյունքում 2012 թվականին ներկայացրեց քայլարշավային էկոտուրիզմի զարգացման նողված մի ծրագիր, որն իրականացվում է Ստեփանավանի ինֆոկենտրոնի եւ ճգնաժամային իրավիճակների վերահսկման կենտրոնի հետ համատեղ։ Ներառում է Լոռու մարզի ինֆոգրաֆիական եւ տոպոգրաֆիական քարտեզի ստեղծում։ Ստեփանավանում մեկնարկած մյուս ծրագիրը ներառում է սոցիալական եւ առողջական օգնության կենտրոնի ստեղծում, որն ուղղված է տարեցների տնային խնամքին եւ օգնությանը։ Բոլոր ծրագրերի տարածքային կրողն ու գործընկերը Լոռու մարզպետարանն է, իդեմս մարզի ղեկավարի ու զարգացման ծրագրերի եւ վերլուծության բաժնի աշխատակազմի։ Այստեղ ներգրավվածությունն են նաև տեղական ինքնակառավարման մարմինները։ Արթուր Նալբանդյանը Ֆրանսիայի Ռոնալդ Շրջանի հետ համագործակցությունը հեռանկարային է համարում, որոնք նպաստում են մեր մարզի զարգացմանը։
Այսօրվա վիճակով ամենաարդյունավետ ծրագրերը մենք իրականացնում ենք ֆրանսիական կողմի հետ, ինչպես գիտեք, ՊԱԿ-ի ռեգիոնի հետ մենք մի քանի կարևոր ծրագրեր ենք իրականացնում, որը վերաբերում է ቱրիզմի զարգացմանը, գյուղատնտեսության զարգացմանը, շատ կարևոր մեզ համար ծրագրեր են, և մենք մեզ համար առաջնահերթություն ենք ընտրել այդ երկու ուղղությունը մարզի տնտեսության զարգացման համար։ Ես համոզված եմ, որ այն ծրագրերը, որ իրականացվում են մեր համայնքներում, կունենան շարունակական բնույթ, և այսօր էլ նրանք աշխատանքային լուրջ հանդիպումներ ունեն համայնքի ղեկավարների հետ, և ես վստահ եմ, որ մենք մյուս տարիների նույնպես, 15-16 թվականների նույնպես Ռոնալպի ռեգիոնի հետ կունենանք լուրջ բազմաթիվ ծրագրեր։ Ռոնալպի ռեգիոնալ խորհրդական Հայաստան-Ֆրանսիա հանձնախմբի նախագահ Էդվարդ Սիմոնյան իր գոհունակությունը հայտնեց մարզպետին ջերմընդունելության և պատրաստակամության համար, համոզված լինելով, որ այսուհետ իրականացվող ծրագրերը առավել շահավետ հեռանկարներ կստեղծեն բոլոր ուղություններով։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, մարզպետանի ժամ։ Լոռու մարզպետի հետ հանդիպումից հետո միջմասնագիտական միջազգային հայկական հիմնադրամի կողմից իրականացվող նախագծերի ներկայացուցիչները, տարածաշրջանում գործող կոոպերատիվների նախագահները, ծրագրին ֆինանսավորող Օրանժ Արմենիա ընկերության և Ֆրանսիայի Ռոնալպ ռեգիոնի ներկայացուցիչները եղան նաև Տավուշի մարզի Այրումի պահածոների գործարանում։ Պատվիրակության կազմում էին նաև Լոռու մարզի մի քանի համայնքների ներկայացուցիչներ, նրանք նախ ծանոթացան միջազգային տարբեր կազմակերպությունների աջակցությամբ ստեղծված պահածոների արտադրամասին, ապա երկու մարզերի 17 համայնքների ղեկավարների հետ մասնակցեցին միջհամայնքային հանդիպում քննարկմանը։ Լճկազոր կոոպերատիվի նախաձեռնությամբ և միջազգային ու տեղական մի քանի կազմակերպությունների հովանավորությամբ այս տարվա օգոստոսից գործում է Արյուն ֆրուտ մրգերի ու բանջարեղենի վերամշակման արտադրամասը։ Արտադրամասում պահածոյացվում է Տավուշի ու Լոռու մարզերի համայնքների հատապտուղները։ Արտադրամասը գտնվում է երկու մարզերի մեջտեղում՝ միջպետական ճանապարհից ոչ հեռու երկաթուղային Հանգույցին ու Մաքսատանը մոտ։ Սրանք արտադրամասի առավելություններն են, որոնք թվարկում է կոոպերատիվի ղեկավար Ռուսլան Անտոնյանը։ Արտադրանքի մեծ մասը արտահանվելու է։ Հաջողությունը կլինի այն դեպքում, երբ որ արդեն մեր կայուն գնորդը կլինի, այդ դեպքում մենք յուրաքանչյուր 15 օրը մեկ կարող ենք մեկ փոր արտադրանք ունենալ և մատակարել մեր գնորդին։ Սվետլանա Աղայան արտադրամասի տեխնոլոգն է, 50 տարի աշխատել է Այրումի պահածոների գործարանում, ասում է երկար տարիներ անգործ մնալուց հետո ինքն ու նախկին գործարանի մասնագետները հիմա աշխատանք ունեն։ 59 թվականից ավարտել եմ ու անմիջապես ուղեգրով եկել Այրումի պահածոների գործարան, որը իր հզորությամբ երրորդ այդ գործարանն էր Երևանից հոկտեմբերյանից հետո, մինչև 70 միլիոն պայմանական տուփ պահածոյինք արտադրում։ Արտադրամասն աշխատանքով է ապահովել 14 այրումեցի կանանց։ Արտադրամասի մի մասը կազմում է սառնարանային տնտեսությունը, որտեղ այժմ արքայանային ջե տեղավորված։ Ֆրանսիական G2 կազմակերպության կողմից ծրագրեր իրականացվում են նաև Օձունի ենթաշրջանի գյուղերում։ Կարմիր աղեկիում օրինակ կառուցվել է չորանոց, իսկ հաջորդ տարվանից Օձունում արդեն գործելու է վայրի թեյերի արտադրամաս։ Նախատեսում ենք, որ տեղում ունենանք արտադրություն, տեղում արտադրենք, փաթեթավորենք, և այս տարի արդեն մեզ օգնել է Ժեդոզյա կազմակերպությունը, որը տրամադրել է փաթեթավորման սարքը թեյերի։ Հաջորդ տարվանից մենք կունենանք մեր սեփական արտադրությունը։ Այրումի արտադրամասի ստեղծումը միջազգային մի քանի կազմակերպությունների ակտիվ համագործակցության արդյունք է։ Արտադրամասն արդեն ունի արտադրանքը, իսկ կազմակերպությունների ներկայացուցիչները քննարկում են իրացման հետ կապված հարցերը։ Մի բան է ստեղծել, հա, ունենալ կոմպոտները, մուրաբաները, և մեկ այլ բանը գտնել սպարմաշուկաներ, և այսօրվանից արդեն մենք մեր գործընկերների հետ միասին փորձում ենք գտնել հնարավոր ուղիներ, որպեսզի գործարանը սպառումը ունենա ոչ միայն արտասահմանում, որովհետև իրենց առաջին արտադրանքը Ռուսաստանում է սպառվելու, այլ նաև Հայաստանում։ Արտադրամասում շրջայցից ու համտեսից հետո սպասվում էր նաև միջհամայնքային հանդիպում։ Հանդիպում քննարկման ընթացքում ելույթներ ունեցան Տավուշի սահմանամերձ համայնքների ղեկավարներն, ովքեր կարևորեցին իրենց համայնքներում ջերմոցային տնտեսությունների հիմնումը, քանի որ սահմանային գոտում գյուղատնտեսական նշանակության հողամասերը գրեթե չեն մշակվում։ Զուգահեռ ծրագիրը խթանում է նաև մեղվաբուծության զարգացումը, իսկ Լոռու մարզի Թումանյանի ու Ստեփանավանի տարածաշրջաններում զարգանում է էկոտուրիզմը։ Ազգությամբ հայ Էդվարդ Սիմոնյանը, ով Ռոնալպի շրջանային խորհրդի անդամը, նշում է, որ Ստեփանավանի տարածաշրջանից դեպի Օձուն հաջորդ տարվանից կսկսվի քայլարշավորտների հոսքը, իսկ տեղի հյուրատները կարող են զարգացնել իրենց բիզնեսը։ Լոռիում մենք ավելի մեծ դինամիկայով ենք աշխատում։ Այս պահին ուրեմն աշխատում ենք մի ծրագրի վրա, որի նպատակն է Լոռիում զարգացնել քայլարշավային туриզմը եւ այլ հասարակ զարգացնել էկոտուրիզմը։
Իվերջո իրականացվող ծրագրերի նպատակը հայկական ու ֆրանսիական գազմակերպությունների միջև առևտրատնտեսական եւ սոցիալ մշակութային կապերի ամրապնդումն է, ասում են քննարկման մասնակիցները, որոնցից շատերը փորձի փոխանակման նպատակով եղել են Ֆրանսիայի տարբեր ֆերմերային տնտեսություններում ուսումնասիրել տեղի գյուղատնտեսական ու զբոսաշրջային ներուժը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարս Պետարանի ժամ։ Մեր հաջորդ անդրադարձը նույնպես վերաբերում է մարզի համար գլխավոր համարվող զբոսաշրջային ոլորտին։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում Լորի Տուր Էքսպո ցուցահանդես խորհրդակցությանը մասնակցելու համար հավաքվել էին մարզային ու հանրապետական զբոսաշրջային կազմակերպությունների, մշակութային կազմակերպությունների ներկայացուցիչներ, ներկային նաև Լորու մարզպետանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և վերլուծությունների բաժնի ներկայացուցիչները։ Հյուրերի թվում են նաև ոլորտում ծրագրեր իրականացնող ֆրանսիական կողմի ներկայացուցիչները, Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության ու տնտեսական զարգացման վարչության պետը։ Գորգեր, կարպետներ, տիկնիկ խամաճիկներ, տարազներ, կերպարվեստի ու խաչքարագործության յուրօրինակ նմուշներ, հնագիտական մասունքներ։ Հյուրերի ուշադրությանը լայն տեսականի էր ներկայացված։ Ի դեպ, ցուցահանդեսի այցելուների թվում էր նաև Ֆրանսիայի Ռոնալդ շրջանի քայլարշավորտների դեպարտամենտի ներկայացուցիչ Բեռնար Հաուրոնը։ Նրանք մարզում մի շարք ծրագրեր են իրականացնում զբոսաշրջության զարգացման նպատակով։ Քայլելով շրջում են Լոռիում ու բացահայտում մարզը։ Այսօր նրանք շրջում են սրահով ծանոթանալով հայ մշակույթին։ Էկոտուրիզմի կամ քայլարշավի ծրագիր, որը թույլ է տալիս այն զբոսաշրջիկներին, ովքեր գալիս են Հայաստան, քայլեն, տեսնեն մշակույթը, հյուրընկալվեն լոռեցիներին և բացահայտեն հայերին այնպես, ինչպես որ նրանք կան։ Միջոցառումը մի քայլ է, որը հնարավորություններ է ստեղծում զբոսաշրջության զարգացման համար ներգրավելով բազմաթիվ զբոսաշրջային կառույցների և կազմակերպությունների։ Թվով 3-րդ ցուցահանդեսին մասնակցում էր 14 կազմակերպություն։ Նրանք համախմբվել են մեկ հարկի տակ և գովազդի հետ կապված խնդիրներ ունեն, և տեղեկացվածության խնդիր ունեն, փոխանակման ինֆորմացիայի խնդիր ունեն, կազմակերպում են նմանատիպ ցուցահանդես արդեն 3-րդ անգամ։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության և տնտեսական զարգացման վարչության պետ Մեխակ Ապրեսյանը նշեց, որ 2013 թվականի և 2014 թվականի առաջին կիսամյակի տվյալներով գրանցվել է ներքին զբոսաշրջության շեշտակի աճ, որը կազմում է մոտ 30%։ Մեխակ Ապրեսյանի հավաստմամբ այլ կազմակերպությունների հետ համագործակցությունը, ինչպես նաև նմանատիպ միջոցառումների կազմակերպումը, մեծապես նպաստում են այդ ցուցանիշների աճին։ Ցուցահանդեսին հաջորդեց խորհրդակցություն։ Լեռու մարզի տնտեսական զարգացման գործում կարևոր դեր ունի զբոսաշրջությունը Հայաստանի տարածքում գրանցված 25,000 պատմական հուշարձանների շուրջ 5,000-ը գտնվում է հենց մեր մարզում։ Բացի այդ, մարզում մեծ հնարավորություններ կան զարգացնել ժայռամագլցում էկոլոգիական ու գաստրոնոմիական զբոսաշրջությունը։ Վերջին տարիներին այդ ուղղությամբ լուրջ աշխատանքներ է իրականացվում Լոռու մարզպետարանի կողմից։ Դրանք նախ և առաջ արտահայտվում են միջազգային կազմակերպությունների արտասահմանյան մի շարք երկրների հետ։ Առանձին ծրագրեր իրականացմամբ, հյուրանոցային տնտեսության զարգացմամբ, նոր փառատոնների հիմնադրմամբ և ավանդական փառատոնների ընթերցակմամբ։ Հանետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարս Պետարանի ժամ։ Վարչական ու ֆինանսական իրավախախտումների բացահայտումն ու մեղավորներին բացահայտելը կարևոր պայման է մարզում իրականացվող ֆինանսաբյուջետային ու աշխատանքային կարգապահությունը բավարար մակարդակով պահպանելու համար։ Սակայն մինչ մեղավորներին բացահայտելը և պատժի մասին որոշում կայացնելը, անհրաժեշտ է նաև մարդկանց իրազեկել և ուսուցանել։ Նոյեմբերի 5-ին Լոռու մարզպետանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժնի կողմից Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջանների դպրոցների տնօրենների և հաշվապահների համար կազմակերպվեց աշխատանքային խորհրդակցություն, որտեղ բաժնի պետի ու մասնագետների կողմից հրապարակվեցին այն թերություններն ու խախտումները, որոնք հայտնաբերվել են աուդիտի ստուգումների արդյունքում։ Հայտնաբերված բազմաթիվ թերություններն ընդհանրական են։ Մարզպետարանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժնի կողմից 2014 թվականի առաջին կիսամյակում թվով 3 քաղաքային համայնքներում և 44 մարզային ենթակայության դպրոցներում կատարվել են աուդիտի ստուգումներ։ Աուդիտի են ենթարկվել ֆինանսական կառավարմանը ներքին հսկողությանն առնչվող բոլոր գործառույթները։ Ահա թե ինչպիսի խախտումներ են հայտնաբերվել կատարված ներքին աուդիտի արդյունքում։ Լևոն Պերոյանը խոսում է օրինակներով, որոշ դեպքերում հրամանագրքերում առկան ոչ գրագետ ձևակերպումներ, ինչպես նաև նախապես կամ ուշացումով գրված հրամաններ։ Առկան խախտումներ աշխատողների աշխատավարձի հաշվարկների մեջ, այդպիսով խախտում են Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի պահանջները։ Խախտումներ կան նաև աշակերտների հաշվառման կարգում, ինչի հետևանքով միաժամանակ երկու դպրոցներ նույն աշակերտի համար վճարվում են։ Աշակերտների հիման վրա ինքը պետք է ֆինանսավորվի, ինքը կրկնակի ֆինանսավորումներ ա տեղ ունենում, այսինքն
տվյալ աշակերտը և ֆինանսավորում է նախորդ դպրոցում, և ֆինանսավորում է ներկա տեղափոխված ժամանակ այդ տվյալ դպրոցում։ Հաճախումների հետ կապված լինում են դեպքեր, որ մարդը ուրեմն բացակայում է Հայաստանի Հանրապետությունից, դիմաց ներկաներ է դրվում և աշխատավար ստանում, կարող է նաև հիվանդանալ և դրսում գտնվել աշխատավար ստանալ։ Աուդիտի ընթացքում հայտնաբերվել են դեպքեր, երբ սխալ են հաշվարկվել գործուղման գումարները, խախտվել են Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 139-րդ հոդվածի պահանջները, համաձայն որի աշխատաժամանակի առավելագույն տևողությունը ներառյալ արտաժամի աշխատանքի տևողությունը չի կարող անցնել օրական 12 ժամից, իսկ շաբաթական 48 ժամից, սակայն եղել է դեպք, երբ ասենք դպրոցի պահակն աշխատել է թույլատրելիից շատ և վարձատրվել բավականին բարձր աշխատավարձով։ Կան դպրոցներ, որտեղ 30,000 են տալիս, կան դպրոցներ, որտեղ 20,000 են տալիս, ընդ որում աշխատանքային օրենսգիրքը չի արգելում։ Դուք 30-ից պակաս տալու իրավունք չունեք, ավել տալու իրավունք ունեք, բայց տնտեսելիության տեսանկյունից եթե նայում ենք, ձեր մանկական կոլեկտիվի կազմակերպիչը ստանում է մինիմում աշխատավարձ, իսկ պահակը ստանում է 100,000 աշխատավարձ, և բոլորս գիտենք պահակը այդքան էլ շատ չի աշխատում։ Խախտումներ հայտնաբերվել են նախահաշիվների ծախսային և հաշվապահական հաշիվների եկամտահարկի ժամանակավոր անաշխատունակության նպաստների հաշվարկման դեպքում։ Շատ դպրոցներում շինարական վերանորոգման աշխատանքների ժամանակ ծախսը հաստատող փաստաթղթերը լրացվել են թերի, բացակայել են կատարողական ակտերը, նախահաշիվները։ Կան դեպքեր, երբ գնումներ կատարվել են գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքին ոչ համապատասխան։ Հայտնաբերված բոլոր թերություններն ու խախտումները քննարկվում են ներքին աուդիտի կոմիտեի նիստում։ 2013 թվականի ընթացքում գումարվել է 6 կոմիտեի նիստ, որի կայացրած որոշման արդյունքում մարզի 3 դպրոցների տնօրենները աշխատանքից ազատվել են, 7-ը ստացել են խիստ նկատողություն, 5 տնօրենները ստացել են նկատողություն։ 2014 թվականին գումարվել է ներքին աուդիտի կոմիտեի 4 նիստ, քննարկվել են աուդիտի հաշվետվությունները, ՊՕԱԿ-ների տնօրեններին տրվել են համապատասխան հանձնարարականներ և ժամկետներ արձանագրված խախտումների ու թերությունների վերացման նպատակով։ Ես որպես կոմիտեի ուրեմն քարտուղար ներկայացնում եմ արձանագրությունները կոմիտեի նախագահի, կոմիտեի անդամներին, կոմիտեի նախագահ պարոն Մարսպետ Նալբանդյանն է։ Աուդիտի բաժնի մասնագետների հետ հանդիպման ընթացքում ներկահաշվապահներն ու տնօրենները նաև հարցեր ուղղելու հնարավորություն ունեցան։ Բարձրացված հարցերը տարաբնույթ էին, սակայն հարցերի հիմնական մասը վերաբերվում էր գնումներին։ Հանդիպման վերջում աուդիտի բաժնի պետ Լևոն Բերոյանը նշեց, որ ուսուցողական խորհրդակցությունների նպատակը ներկայացված թերություններն ու խախտումները բացառելն է։ Նայել ենք մոտավորապես 70%-ը, մյուս տարի արդեն 100%-ը կնայենք, և եթե մեր կրկնվի, մենք ավելի խիստ ենք լինելու։ Տնօրենները ևս կարևորում են նման հանդիպումները, խոստովանում, որ թերություններ լինում են, և աուդիտի բաժնի աշխատակիցների ու պետի հետ ամենօրյա աշխատանքի արդյունքում դրանք վերացվում են։ Նման հանդիպումների ժամանակ հանդիպումները կրելով ոչ պաշտոնական բնույթ, ավելի լավ արդյունք են տալիս։ Լարվածություն չկա ավելորդ, մարդիկ տրամադրված, եթե գիտեք ցանկացած աուդիտ իր մեջ ներառում է մի նպատակ, օգնել։ Ժողովրդական ասացվածքը, իսկպիսի ասացվածք կա, աշխատող մարդն է սխալ ներթերություններ անում։ Ինձ մոտ կատարվել է աուդիտ և այնպիսի թերություններ կան, որ ես ինքս կատարել եմ, թող բաց թողումներ, թերություններ ունեմ և բնականաբար շտկել ու ուղղելու միտում կա։ Նման հանդիպումները օգնում են ավելի ճիշտ աշխատել և թղթաբանության և առհասարակ ֆինանսական հարցերով և ընդհանրապես մեր աշխատողները, պարոն Բերոյանն էլ, ցանկացած դեպքում, եթե դիմում ենք, նման օգնությունը միշտ էլ ստանում ենք։ Մերիկ Օլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Տեղափոխվենք Շամլու համայնք, Մուրադյանների ընտանիքում բազում սոցիալական խնդիրների թվին վերջերս ավելացավ նաև հոգեբանական մի ծանր խնդիր ևս։ Բազմանդամ ընտանիքի երեխաների մոր Սաթեն Իքարությունյանի մահվանից հետո համայնքի հոգաբարձուների խորհուրդը ստանձնեց երեխաների խնամակալությունը։ Արդեն 4-րդ անգամ Մարսի ղեկավարի հանձնարարականով Մուրադյաններին այցելել է Մարսպետանի համապատասխան վարչության պետը։
Արթուրն Ալբանդյանի հանձնարարությամբ կարիքների գնահատման եւ խնդիրների լուծման հնարավոր տարբերակներ առաջարկելու նպատակով ընտանիքին այցելեց նաեւ Լոռու Մարզպետարանի ընտանիքի երեխաների եւ կանանց իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը։ Վերջինս նշեց, որ Մուրադյանների գլխավոր խնդիրը բնակարան ունենալն է, հետո նաեւ ընտանիքի հոր հոգեբանական խնդիրը եւ երեխաների կրթությունը։ Բաժնի պետի հավաստմամբ խնդիրների մեծ մասը լուծումներ ստացան։ Համայնքի խնամակալության ուղղաբարձության մարմնին հանձնարարվեց, որպեսզի ընտանիքի նկատմամբ առավել ուշադիր լինեն։ Նյութական խնդիրները մենք, այսինքն ես արդեն իսկ ինձ տեսանելի է, որ դրանք բոլորը կստանան իրենց լուծումները, բայց այ հոգեբանական խնդիրների առումով մենք բավականին լուրջ աշխատանքներ ունենք տանելու։ Մանատիպ ընտանիքները եղել եւ շարունակում են մնալ մարզային իշխանությունների մշտական ուշադրության տակ։ Այդուհանդերձ խնդիրներին լուծումներ գտնելու համար ընտանիքը պետք է պատրաստական լինի։ Պայմանավորվեցինք հետեւյալ կերպ. մինչև նոյեմբերի 20-ը ընտանիքի հոր եւ տատի հետ եւ համապատասխան իրավասում արմինների հետ պայմանավորվեցինք հասկանալ, ինչ պետք է, ինչ կա ընտանիքում, ենթադրենք ինչքան գումար կարող է հավաքվել, ինչ իրեր կարող են հավաքվել, որպեսզի նաև մենք արդեն մեր ներդրումով նաև բնականաբար հարցերին լուծում տանք։ Սոցիալական նպաստի եւ միակողմանի ծնողազրկության համար Մուրադյանները ստանում են 117,000 դրամ։ Ընտանիքի անդամները ցանկություն հայտնեցին սեփականաշնորել եւ վերանորոգել բնակարանը, իսկ Մասպետանի ներկայացուցիչը խոստացավ քննարկել հնարավոր տարբերակները աջակցություն ցուցաբերելու համար։ Անհետ կապիտան Համլետ Պապանյան, Մասպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման հաջորդ հատվածում համայնքային նորություններ։ Արևածագ Թումանյանի տարածաշրջանի կարտոֆիլի մշակությամբ հայտնի գյուղը, գյուղի բնակիչները կարտոֆիլի բերքն իրացնում են ինչպես տեղում, այնպես էլ Երևանյան շուկաներում։ Կարտոֆիլի գինն այս տարի բավականին բարձր է, սակայն արի ուտես, որ արևածագի բնակիչներն էլի դժգոհ են։ Մեկն ասում է բերքն էր քիչ, մեկն ասում է պարարտանյութն ու դիզվառելիքն է թանկ, մյուսին էլ մեխանիզմների համար սահմանված գներն են անմատչելի։ Ծմեռնամուտի այս օրերին, երբ արդեն ակնհայտ է հողին տված ու ստացածը, Մերի Կոլոլյանն է կրկին ու կրկին լսել արևածագի բնակիչներին։ Արևածագ համայնքում չկան անմշակ հողեր, դեռ ավելին արևածագցիները վարձակալել են նաև հարևան Օձուն գյուղի հողատարածքները, որը ևս մշակում են։ Գյուղում կան խոշոր ֆերմերներ, որոնք զբաղվում են սերմարտադրությամբ, իսկ Արարատ Հովանիսյանը ամեն տարի մեծ հողատարածքներ է մշակում, եկամուտ ստանում կարտոֆիլի ցանցից։ Ասում է, այս տարի ցածր է եղել բերքատվությունը։ Ես ծևի տարի չեմ հիշում, ճիշտ ասած։ Կարտոֆիլի բերքը բավականին ցածր ստացվեց։ Մենք հեկտարի ստանում ենք միջև 20-25 տոննա կարտոֆիլ, այս տարի ստացվեց 10-15, գրեթե կրկնակի պակաս ստացվեց, որակով հատը չէր, բայց բերքը շատ պակաս էր։ Արարատ Հովանիսյանը արևածագ գյուղի առաջատար գյուղատնտեսներից մեկն է, հիմնականում կարտոֆիլի ու ցորենի մշակությամբ է զբաղվում, այս տարի երկուսի բերքահավաքից էլ դժգոհ է, որպես գյուղատնտես նկատում է, 10-15 տարին մեկ նման անբարենպաստ տարի լինում է, չնայած այն հանգամանքին, որ բույսի մշակման ու բուժման բոլոր աշխատանքներն ըստ փուլերի պարտադիր կատարվել են։ Ու տարին լավն էր, ասենք, խոնավությունը տեղը-տեղի եղավ, ըստ երևույթին ձմռան քիչ ձյուն գալն էր պատճառը, որտեվ անցած ձմեռ համարյա ձյունը չեկավ, հողի մեջ խոնավությունը ինչ էր, կոնկրետ ասենք ցորենի փոշոտման ժամանակ ուժեղ անձրևներ էր, ցորենը լավ չփոշոտվեց, կարտոֆիլին էլ խանգարեց, ինչ-որ մշակությունը ժամանակին չկարողացանք անել, պալարագոյացումը քիչ եղավ, էլի չգիտեմ, բնության հետ կապված հարցեր։ Կարտոֆիլի բերքը քիչ է, գինն էլ բնականաբար բարձր։ Գյուղատնտեսը սակայն համաձայն չէ այն մտքին, որ կարտոֆիլը թանկ է։ Տարի է եղել, որ 30 դրամով են կարտոֆիլ վաճառել, ինչի համար անգամ կռանալ չարժե, ասում են։ Ինչ են շնորհակում, կարտոֆիլը պետք է այժմ, դա այնքան աշխատանք է պահանջում, այնքան չարչարանք, դուք չեք պատկերացնում, թե բերքը հավաքին գաք եւ այլն։ 200 դրամ, ճիշտ է, ասում ենք թանկ է, բայց թանկ չի։ Այդ հետ գնով ստաբիլ կարողանանք վաճառել, վերջապես կարտոֆիլ աճեցնելն էլ է բիզնես, բիզնեսը կդառնա եկամտաբար։ Արարատ Հովանիսյանը կարտոֆիլի բերքը վաճառում է տեղում, հիմնականում Երևանից են գալիս գնորդները։ Այս տարի խոշոր չափի կարտոֆիլի կիլոգրամը դեռ օգոստոսին վաճառել են միջինը 130 դրամով։ Գյուղատնտեսի դիտարկմամբ կարտոֆիլ աճեցնելը եկամտաբեր կդառնա միայն այն դեպքում, երբ կարողանան նաև արտահանել։ Հայաստանի համար շատ-շատ ամեր բերք, պետք է դուրս տարվի, եթե դուրս տարվի, գինը կայուն կմնա այդպես, ու ձեռնը տուկ էլ նետ բիզնեսը, եթե լճացավ, դուրս չգնաց կարտոֆիլը, ու գյուղացին խրվում է պարտքերի մեջ,
Վերջին երկու տարում արևածագում գոհ են եղել հատկապես ցորենի բերքից։ Ի տարբերություն կարտոֆիլի, ցորենի շուկայական գինը մեծ տատանումներ չի ունենում, ասում են արևածագում։ Կայուն գինն էլ թույլ է տալիս կանխատեսել սպասվող եկամուտը դրանով նաև չձախողվել։ Մի քանի տարի առաջ արևածագում լուրջ խնդիր էր ժամկետանց վարկերը։ Գյուղացիների շուրջ 70%-ը մեծ վարկեր ուներ բանկերին, սակայն վերջին երկու տարում իրավիճակը փոքրին չդգվել է։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Լորի Բերդ համայնքում վերջին տարիներին լուծվել են մի շարք խնդիրներ։ 3 տարի առաջ լուծվել է գյուղի խմելու ջրի հարցը, անցկացվել է գիշերային լուսավորություն։ Առաջիկա ծրագրերում է հանդիսությունների սրահի վերանորոգումը, սակայն համայնքի գլխավոր խնդիրը Շագրենյան կաշվի նման փոքրացող գյուղատնտեսական հողերի, իսկ ավելի կոնկրետ արոտավայրերի խնդիրն է։ Հրաչյա Պապինյանն է պատմում։ Հիմնականում ոչխարաբուծությամբ զբաղվող գյուղումս գյուղացիների գլխավոր խնդիրը արոտների պակասն է։ Լորի Բերդաքաղաք պատմամշակութային արգելոցի տարածքն ընդգրկում է շուրջ 35 հեկտար։ Արգելոցի տարածքում խոշոր եղջերավոր անասուններ պահել իհարկե չի թույլատրվում, իսկ գյուղի եղածող ատարածները անասուններին ու դրանց համար ձմռան պաշարափողվելու համար չեն բավարարում։ 81-ամյա Վաչիկ Պապիկյանին արոտավայրի պակասի հարցը շատ է հուզում։ Ասում է, գյուղացու աշխատատեղն ու աշխատանքը հողագործությունն ու անասնապահությունն է, իսկ անասնապահությամբ տարեստարի գյուղում անհնար է դառնում զբաղվել։ Պատճառն ավելացող շինություններն ու նվազող մոտակա արոտավայրերը։ Քարակցին եկելատի քարանկաբաց այլ։ Հիմեր տավարը պտի սամալյոտ առնենք մի հատ, որ սամալյոտին բարձենք տանենք հերու վետնենք, արոտը վրածի նոր բերենք գեղը։ Ես ճանապարի վերև առաջ դոմիկները դրած բան, երկար շարժի վաղտը, այդ Ստեփանանին նա, տեղ չունենք, մնացել ենք կղզու մեջ, ես լավ որնա։ Վերջին 3 տարում Լորի Բերդի բնակիչները ստիպված չեն լինում ջուր բերել աղբյուրներից։ Գյուղի բոլոր առանձնատներում այժմ ջուր կա, սակայն ջուրը հոսում է շահագործման ժամկետը վաղուց անցած խողովակաշարերով, որը նորոգման կարիք ունի։ Խմելու ջրի ներքին ցանցը պատկանում է համայնքին, հետևաբար վերանորոգման ու պահպանման բոլոր ծախսերը կատարվում է համայնքի կողմից համայնքային միջոցներով։ Վերանորոգման ամբողջ ցանցի նորոգումը ըստ գյուղապետի հնարավոր չէ իրականացնել, ըստ կազմված նախաշվի անհրաժեշտ է շուրջ 7 միլիոն դրամ։ Ներքին ցանցը պետք է ամբողջությամբ փոխվի։ Երևակայի 70%-ը մնա կամ ընդհանրիկ վերանորոգման կարիք ունենա, 70%-ը անօգտագործելի վիճակում է։ Համայնքը չունի մանկապարտեզ, թեև գյուղապետը դա առաջնային չի համարում, քանի որ երեխաների թիվը մեծ չէ, իսկ եղած երեխաները մանկապարտեզ հաճախում են Ստեփանավան քաղաքում։ Գյուղի գլխավոր խնդիրը գյուղապետ Խաչատուր Բալայանը համարում է հողերի մշակման ցածր տոկոսը։ Շատ քիչ հողեր են մշակվում, 10-15 հեկտար մինչև 82 հեկտար վարելահողի համար դա շատ քիչ տոկոս է կազմում։ Գյուղատնտեսական տարին անբարենպաստ է նաև Լորի Բերդում։ Պտղատու ծառերի մեծ մասը բերք չեն թվել, իսկ կարտոֆիլն ու ցորենի ցանկատարածությունները միջին բերքատվություն են ապահովել։ Դա ազդել է համայնքի բնակիչների սոցիալական վիճակի վրա։ Գիտես ոնց է, հիմա ես թոշակ նստացել եմ, 30,000 թոշակ եմ ստացել։ Գազը տվել եմ, լույսը տվել եմ, ջուրը տվել եմ, ընդհանրապես 24,000-ով տուն եմ գնում։ Թե այս ամիսը ես այս 24-ով ինչով եմ ապրիլ, այդ արդեն պրոբլեմա։ Չնայած եղած խնդիրներին, գյուղապետը գյուղի զարգացման տնտեսական ու սոցիալական վիճակի բարելավումը կապում է Լորի Բերդ արգելոց թանգարանի ու դրանով պայմանավորված զբոսաշրջության զարգացման հետ։ Հրաչյա Պապինյան, Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում մի քանի լուրեր մեկ տեսաշարով։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության World Vision Հայաստան կազմակերպության, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի և Հայաստանի առողջապահության նախարարության համագործակցությամբ Հայաստանում ողնարկել է «Կարևոր է առաջին 1000 օրը» հանրային միջոցառումների շարքը՝ ուղղված երեխաների առողջության ու սնուցման բարելավմանը։ Լոռու մարզի բոլոր տարածաշրջաններում անցնող շաբաթվա ընթացքում ողնարկեց «Կարևոր է առաջին 1000 օրը» միջոցառումների շարքը։ Հալավերտու և Հարակից համայնքների երիտասարդ մայրիկներ, հղիներ, նաև բժիշկ մասնագետներ հավաքվել էին Աքորիում մասնակցելու ծրագրին։ Միջոցառման նպատակն էր տեղեկացնել երիտասարդ և ապագա ծնողներին կրծքով սնուցման վաղ տարիքի երեխաների սննդակարգի մասին, այդպիսով նպաստել երեխաների առողջ աճին։ Մասնակից շուրջ 50 տասնյակից ավելի ծնողները հնարավորություն ունեցան դիտելու երեխայի սնուցման թեմայով տեսաֆիլմ, այնուհետև ֆիլմի թեմայով ծնողները պաստառներ մշակեցին, որոնցից 5 լավագույնները նաև խրախուսվեցին։ Սա միջոցառումների շարք է, 13 շրջաններում նույն տիպի միջոցառումներ են կազմակերպում, որտեղ գալիս են վաղ տարիքի երեխաների ծնողները երեխաների հետ և լսելու են առողջ սնուցման վերաբերյալ ուղերձներ։
մինչ վերջ հայրենասեր, մինչ վերջ պատվախնդիր, մինչ վերջ մարդ ու մարդասեր։ Այսպիսին կմնամանկավարժ բանաստեղծ Իվան Գոգչյանը հարազատների ու մտավորականների հիշողության մեջ։ Բանաստեղծի 60-ամյա հոբելյանը համընկավ գրողի հետ մահու տպագրված դեպի Լույս Նարարատի գրքի շնորհանդեսի հետ, որտեղ ներառված են ինչպես չափածու, այնպես էլ արձակ ստեղծագործություններ հայրենասիրական խոհափիլիսոփայական սիրային մոտիվներով։ Դեպի Լույս Նարարատի գիրքը կարող էր լինել բանաստեղծի թվով 5-րդ կտակը հայ գրականության գանձարանում։ Չավարտվող դասաժամ գիրք լինելիության դեպի Լույս Նարարատի և այլն։ Ինչպես ասել է Մեծ Ընդհումանյանը, ելնեք նրան, ով իր գործով կապրի անվերջ անդադար։ Իվան Գոգչյանն այն երջանիկներից է, ով սերունդների հիշողության մեջ կապրի իր կերտած գրական գոհարներով, որոնք ներշնչված են մարդասիրությամբ։ Սա բանաստեղծի էության այն գիծն է, որն արտացոլվում է նաև Իվան Գոգչյան գրողի ստեղծագործություններում։ Հուս ցերեկույթի ընթացքում ներկաները ունկնդրեցին բանաստեղծի ստեղծագործություններից ոչ միայն ասմունքողների, այլև հենց հեղինակի ընթերցմամբ։ Ասել, որ երջանիկ եմ թերթերինակին, միշատ կար ժամանակում ընկալության ընթացքում երկրույթը հանդիպելու խոսելու զույթերը և հատկապես, ոչևորված լինելու մի առումով, որ իր գիրքը դեռ չտպագրված, շատ ու շատ պետական խմբագրման կարիք ունեցող, դեռ տող որոշումներ կայացնող, դեռանցումներում ապրող գրողը, մտավորականը փորձում է ինչ-ինչ մտավետների միջով նայելին բարձրացնել։ Այո, ցինկրած շատ ու շատ բաների միջով, երբ ուզում են ոգևորված կերպով ներկայացնել ոգևոր առումը, ցույց տալ իր և Աստծո միջև խրոքը, ցույց տալ իր և Աստծո միջև ունեցած հրաշքը, ցույց տալ կյանքի ներդրությունը, որտեղ գտել է այս կամ այն հանդերվանը, անպայման թեկուզ զանգով կիսվելու խոսել։ Սեպտեմբերի 26-ին լրացավ Կոմիտաս վարդապետի 145-ամյակը։ Այդ օրվանից մեկնարկեցի նաև հայ մեծանուն երգահանի 145-ամյակին նվիրված հոբելյանական միջոցառումները։ Կոմիտասին նվիրված բազմաբնույթ միջոցառումներ կազմակերպվեցին Վանաձորում։ Էդվարդ Քսարթմյանի անվան երաժշտական դպրոցում տեղի ունեցավ Գուգարած թեմի Սուրբ Աստվածածին եկեղեցու Սուրբ Տիրամայր երգչախմբի համերգային ծրագիրը։ Հոբելյանական ցերեկույթի ընթացքում ներկայացվեց նաև Կոմիտասի անցած ստեղծագործական ուղին։ Սողոմոն Գևորգի Սողոմոնյանը նույն ինքը Կոմիտասը եղել է պատմական Հայաստանի բոլոր շրջաններում, գյուղերում, փնտրել զանազան ժողովրդական երգեր ու պարեր, նա հավաքել է մոտավորապես 3000 երգ, որոնցից մեծ մասը հարմարեցված էր երգչախմբով երգելու համար։ Կոմիտասի գլխավոր աշխատանքն էր պատարագը, որը մինչ այսօր առկա է եկեղեցու տիսակատարության մեջ։ Կոմիտասի 145-ամյա հոբելյանի նվիրված Վանաձորի համերգային ծրագիրը ժամանակ առ ժամանակ ընդմիջվեց նաև ասմունքով։ Շատ մեծ շուքով ամբողջ հանրապետությունում նշվել է, տոնվել է և հոկտեմբերին էինք նախատեսել, ինչ-ինչ պատճառներով մի քիչ հետաձգվեց, բայց դա չի խանգարում, որ մենք մեկ անգամ ևս խնկարկենք նրա հիշատակը։ Եվ վերջում Լոռու Մարզպետանի առողջապահության ստորաբաժանումը տեղեկացնում է, որ Հայաստանի առողջապահության նախարար Արմեն Մուրադյանի թիվ 25-43 ահրամանով դադարեցվել է Բեռլին Քեմի դեղաձևն արտադրող փաթեթավորող Ֆարմասերիա Մանուֆակտուրինգ Իսպանիա դեղագործական ընկերության արտադրության միկ երեխաների համար Իբուպրոֆեն ներքին ընդունման դեղակախույտը 20 միլիգրամ միլիլիտր 100 միլիլիտր պլաստիկե շշիկ և 5 միլիլիտր չափիչ ներարկիչ։ Դեղի ներմուծված բոլոր խմբականակների շրջանառությունը Հայաստանի Հանրապետությունում դադարեցված է։ Հուսափեք անբարեխիղճ դեղատներից նշված դեղը գնելուց։ Այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար։ Եթերում Լոռու Մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։